Horizon-ը շարունակում է աշխատանքը բարև ձեզ. Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը երեք հանդիպում են ունեցել Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոնում։ Նախարարները հյուրընկալվել են Blair House-ում, որտեղ տեղի է ունեցել նաեւ համատեղ հանդիպում Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Արտաքին գործերի նախարարները մտքեր են փոխանակել Հավանական Խաղաղության պայմանագրի տարրերի վերաբերյալ եւ արձանագրել, որ առկա են մի շարք խնդիրներ, որոնք դեռևս հասցեագրման կարիք ունեն։ Երկու կողմերը վերահաստատել են հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ հոկտեմբերի 31-ին Սոչիում տեղի ունեցած հանդիպումներում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստանձնած հանձնառությունները։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները պայմանավորվել են թափ հաղորդել իրենց բանակցություններին եւ եւս մեկ հանդիպում անցկացնել առաջիկա շաբաթ ընդհացում։ Երկու նախարարները իրենց երախտագիտությունն են հայտնել ամերիկյան կողմին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ բանակցությունները հյուրընկալելու համար։ Հայաստանն ու Ադրբեջանը խիզախ քայլեր են անում խաղաղության հասնելու համար, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը երկկողմ հանդիպման մեկնարկին։ Բլինքենը ընդգծել է, այս հանդիպման նպատակն է զարգացնել այն դրական արդյունքները, որոնք արձանագրվել են անցած 1.5 ամսում ամերիկյան կողմի նախաձեռնությամբ քննարկումներում։ Լեռնային Ղարաբաղի շուրջ հակամարտության ավելի քան 30 տարիները ահռելի մարդկային և նյութական կորուստների են հանգեցրել, մարդկային կյանքեր խլել, թողնելով սպիներ, որոնք խորն են, բայց այժմ մենք երկու երկրներից էլ տեսնում ենք իրական և համարձակ քայլեր անցյալը ետևում թողնելու և դեպի կայուն խաղաղության գնալու ուղղությամբ, ասել է Էնթոնի Բլինքենը։ Պետքարտուղարը սակայն չի մանրամասնել, որոնք են այդ քայլերը։ Ընդգծել է միայն, որ Վաշինգտոնը բարեկամական հարաբերություններ ունի թե Երևանի և թե Բաքվի հետ և պատրաստ է իր հնարավորությունների շրջանակում նպաստել տասնամյակներ ձգվող հակամարտության կարգավորմանը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Շարմ էլ-Շեյխում ընթացող ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի 27-րդ համաժողովին հանդես է եկել ելույթով։ Իր խոսքում Խաչատուրյանը անդրադարձել է նաև շրջակա միջավայրի վրա հակամարտությունների ունեցած ազդեցությանը։ Մենք բոլորս խաչատեղյակ ենք շրջակա միջավայրի վերջինիս ռեսուրսների ու արտադրողականության վրա ունեցած հակամարտությունների կործանարար ուժի մասին։ Պատերազմի ազդեցությունն էկոհամակարգերի վրա տարբեր է եւ պայմանավորված է հակամարտության ծավալով եւ տևողությամբ, ինչպես նաեւ կիրառված զենքի տեսակներով։ Ցավոք վերջերս Հայաստանն առերեսվեց նման մարտահրավերի։ Այս տարվա սեպտեմբերի 13-ին Ադրբեջանն ագրեսիա նախաձեռնեց, թիրախավորելով Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Հայաստանի արևելյան եւ հարավարևելյան շրջանների խիտ բնակեցված քաղաքները, այդ թվում Ջերմուկ քաղաքը, որը հայտնի է որպես Լեռնային Սպայ եւ բժշկական զբոսաշրջության վայր, ենթարկվել էր ծանր հրթիռակոծության։ Նշված շրջանների դեմ ռազմական գործողությունները ուղեկցվել էին լայն սպառազինության, այդ թվում հրետանային եւ մարտական անօթաչու թռչող սարքերի կիրառմամբ, զգալի վնաս պատճառելով եզակի բնապահպանական համալիրին։ Կեչուտի ջրամբարի հրետակոծությունը եւս կարող էր հանգեցնել մեծաթիվ մարդկային զոհերի, իսկ շրջակա միջավայրի վրա ունենալ աղետալի հետևանքներ։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը Բրյուսելում մասնակցել է Հայաստան-Եվրամիություն մարդու իրավունքների շուրջ երկխոսության նիստին։ Գրիգորյանը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակման հետևանքով մարդու իրավունքների կոպիտ խախտումները, այդ թվում քաղաքացիական բնակչության եւ կենսական ենթակառուցվածքների ուղղակի թիրախավորման, հայ զինծառայողների եւ ռազմագերիների խոշտանգումների, անմարդկային եւ վատ վերաբերմունքի դեպքերի մասին, ինչպես նաեւ պաշտպանի կողմից հրապարակված արտահերթ զեկույցներում արձանագրված փաստերը։ Արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը այցելել է Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերից մեկը։ Գերատեսչության ղեկավարը հանդիպել է վարժական հավաքի մասնակիցներին եւ մարտական ծառայության մեկնող փրկարար ծառայության ծառայողներին։ Նախարարը զրուցել է անձնակազմի հետ եւ մաղթել անփորձանք ծառայություն։ Վարժական հավաքի մասնակիցների ջոկատը կազմավորվել է արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Երևանի եւ մարզային փրկարական վարչությունների ծառայողներից։ Մարտական ծառայություն իրականացնելու են պետական սահմանի երկու մարտական հենակետերում։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը պատասխանել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հատուկ հանձնարարություններով դեսպան Փերվին Հայամ Օղլու Միրզազադեի հոդվածին, որում վերջինս անդրադարձել է Մարուկյանին եւ նրա Twitter-ում կատարած մի շարք գրառումներին։
Պատասխանում Մարուկյանը վստահություն է հայտնել, որ տարածաշրջանում երկարաժամկետ եւ կայուն խաղաղության ճանապարհ կա եւ դա Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական զինծառայողներին դուրս բերելն է, բոլոր հայ ռազմագերիներին եւ պահվող անձանց վերադարձնելն է։ Ալմաաթայի 1991 թվականի հռչակագրին եւ արձանագրությանը համապատասխան դելիմիտացիա իրականացնելը կողմերի սուվերենության հիմքի վրա կոմունիկացիաների բացումը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության, իրավունքների եւ ազատության երաշխավորումը։ Հիշեցնեմ, որ բոլորովին վերջերս Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ստորագրեց Սոճիի երակողմ հայտարարությունը, որի շրջանակներում պայմանավորվել է զերծ մնալ ուժի և ուժի սպառնալիքի կիրառումից։ Խորապես հիասթափված եմ, որ արդեն այսօր ձեր հայտարարությունները դուրս են եկել պայմանավորվածությունների շրջանակից, որոնց հասել է ձեր իսկ կառավարությունը։ Սուտը, որը երբեմն դուրս է ցանկացած երևակայության սահմաններից, հաճախ կիրառվող գործիքներից մեկն է, որն օգտագործում եք ձեր դատողություններում ռևանշիզմի, խաղաղասիրության բացակայության և այն հորինված մեղադրանքների քողի տակ դուք թաքցնում եք ձեր ղեկավարության նոր ռազմական ագրեսիան արդարացնելու քաղցը։ Նույն այդ քողի տակ դուք փորձում եք թաքցնել Սումգայիթում եւ Բաքվում տասնյակ հազարավոր հայերի ջարդերը, որոնք ուղեկցվել են զանգվածային սպանություններով, թալանով եւ հրկիզումներով։ Դուք փորձում եք նաեւ մոռացության մատնել Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության նկատմամբ մշտական բռնությունը, ինչպես դա եղավ հակամարտության էսկալացիաների ընթացքում գրանցված ագրեսիաների ընթացքում 2016 թվականին եւ 2020 թվականին։ Դուք փորձում եք միջազգային իրավունքի մասին բարերի տակ թաքցնել խաղաղ մարդկանց սպանությունները, ռազմագերիներին պահելն ու գնդակահարելը, զոհված զինծառայողների եւ խաղաղ բնակիչների դիակները ծաղրելը, քաղաքացիական ենթակառուցվածքներ ոչնչացնելը, մշակութային եւ պատմական ժառանգության յուրացումն ու բխցումը։ Երևում է, հենց այդպիսի մթնոլորտում են զարգացել պատմությունը խեղաթյուրելու եւ ամբողջությամբ վերաշարադրելու ձեր մշտական փորձերը, հայկական քաղաքներն ու տարածքները յուրացնելու հատուկ ուղղվածությամբ։ Ես հավատում եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությանը, եթե կա բոլոր պայմանավորվածությունները իրագործելու և խաղաղության պայմանագիր կնքելու հստակ քաղաքական կամք։ Կարող եմ վստահորեն փաստել, որ հայկական կողմն ունի մոտ ապագայում բոլոր պայմանավորվածությունները կյանքի կոչելու և խաղաղության պայմանագիր կնքելու ամուր քաղաքական կամք։ Տեսնենք, Ադրբեջանն ունի այդ քաղաքական կամքը։ Կառավարությունը հոկտեմբերի 14-ին ընդունել է աղետի գոտու բնակավայրերի պետական և համայնքային սեփականություն հանդիսացող խողամասերը երկրաշարժից հետո տեղադրված կամ կառուցված ոչ հիմնակաշինություններից ազատելու կարգը հաստատելու մասին որոշումը։ Այն ենթադրում է աղետի գոտու բնակավայրերի տնակներում ապրող ընտանիքների բնակարանային հարցի լուծում փուլային եղանակով, իսկ վերջնակետը 2027 թվականն է։ Որոշումը վերաբերում է տնակներում ապրող գրեթե բոլոր ընտանիքներին և իրավական հիմքեր է ստեղծում չբնակեցված տնակները ապամոնտաժելու համար։ 2019-ին իրականացված հաշվառման արդյունքում Գյումրիում կար մոտ 2900 տնակ։ 3 տարիների ընթացքում տնակների ապամոնտաժման գործընթացը դանդաղ, բայց շարունակվել է։ Արդյունքում տնակների թիվը պակասել է 157-ով և հիմա 2743-ն է։ Որ տնակներն են ապամոնտաժման ենթակա, այս հարցի պատասխանը պատկան մարմինները թեև գիտեին, բայց իրավական հիմքեր չկային ապամոնտաժելու համար։ Քանդման ենթակային այն տնակները, որոնք բնակեցված չեն և նրանք, որոնց տերերը բնակարանային փոխհատուցում ստացել են ու նոր բնակարանում են ապրում։ Կառավարության նոր որոշմամբ այս ընտանիքներին տնակները քանդելու հստակ ժամկետներ են տրվում։ Դրված է 6 ամսյա ժամկետ, օրենքը կառավարության որոշում ուժի մեջ հաջորդ օրը մտնելուց հետո հաշվարկված 6 ամսվա ընթացքում պետք է այն քաղաքացիները, որոնք բնակարանային փոխհատուցում են ստացել և մինչ օրս չեն սեպականաշնորել, պետք է անպայման սեպականաշնորեն։ Այսինքն դա ենթադրում է այն, որ իրենք ունեն 6 ամիս ժամանակ, եթե մարդիկ տնակով են ստացել իրենց բնակարանը, ապա պետք է ապամոնտաժեն, որի մեծ մասը նաև այն փակ տնակներն է, որոնք հենա քաղաքացիները դեռ պահել էին ու չէին քանդել կամ տրվել էր վարձով։ Եթե տնակը հաշվառման պահին փակ է եղել, արդյոք նշանակում է, որ այն բնակեցված չէ։ Այս հարցին քաղաքապետարանի համայնքային անշարժ գույքի կառավարման բաժնում միանշանակ չեն պատասխանում։ Իսկապես չբնակեցված տնակները առանձնացնելու համար դեռ էլի պետք է ուսումնասիրություններ կատարեն։ Փակ տնակներ վերջին 2019 թվականին հաշվառված մոտ 500-ին հասնող թիվ է։ Այսինքն փակը այսպես վերցնենք, մենք եթե 2019 թվականին արել ենք հաշվառում, շատ հնարավոր է տվյալ քաղաքացին, ասենք, լինի արտերկրում, ինքը սեզոնային աշխատող է, հետ է վերադառնում, մյուս 3 ամիսը բաց է, մի 3 ամիս փակ է։ Հիմա մենք վերջնական դիտարկում ենք անելու, թե
ca artioc etanagom aproh te ce. Տնակային թաղերում շատ լավ գիտեմ բնակեցված ու չբնակեցված տնակները, ու թե դրանք քանի տեր ու բնակիչ են փոխել։ Ովքեր են տուն ստացել, վաճառել, նորից տնակում հայտնվել, նրանց համար էլ կառավարության որոշումը փոխհատուցում է նախատեսում։ Եթե բնակիչը ստացել է բնակարան և նույնիսկ վաճառել է, նաև այդ տնակային ավանի բնակիչն է դիտարկում նաև բնակարանի գնման վկայագրի շահառու։ Բնակարանների գնման վկայագրերի տրամադրման գործընթացը սկսվելու է 6 ամսից, երբ կլրանան տնակների ապամոնտաժման վերջնաժամկետը։ Դեռ հստակ չէ, թե քանի ընտանիք է Գյումրիում վկայագրի շահառու լինելու։ Նախատեսվում է վկայագրեր տրամադրել մինչ այս տարբեր պատճառներով բնակապահովման ծրագրերից դուրս մնացած, տունը վաճառած ու տնակում հայտնված ընտանիքներին և բազմանդամ ընտանիքներին, որոնց մի մասը դեռ տնակում է։ Վկայագիրը ստանալու դեպքում ևս տնակն ապամոնտաժելու ժամկետ է սահմանված։ Որոշման մեջ հստակ գրված է, եթե քաղաքացին ստանում է բնակարանի գնման վկայակարգ և չի իրացնում, դա արդեն նշանակություն չունի, ինքը պարտավորվում է մեկ ամսյա ժամկետի ընթացքում ապամոնտաժել, այսինքն յուրաքանչյուր փոխհատուցման տեսակ, դա կլինի սոցիալական բնակարան, կլինի անհատույց օգտագործման կամ ՊԳՎ-ի տեսքով, յուրաքանչյուր փոխհատուցման ժամանակ տրված է մեկ ամիս ժամանակ ապամոնտաժել։ Կառավարության որոշումը առանձին կետով անդրադառնում է նաև այն ընտանիքներին, որոնք չեն ուզում տնակի տարածքից հրաժարվել ու պատրաստ են իրենց միջոցներով տուն կառուցել։ Ես ստեղ 32 տարի ապրել եմ, չեն ձեզ համար ստեղ սեփականաշնորեն, ես պետությունից ոչ բան չեմ ուզել, ես իմ ձեռովս որոշակի կսարկեմ։ Հողատարածքը անհատույց 3 տարի ժամկետով տրամադրվում է քաղաքացուն, այն պայմանով, որ ինքը 3 տարում կառուցել է իրեն համար բնակելի տուն։ Էլ եմ կրկնում քաղաքաշինության նորմերին, այսինքն չի կարող լինել այնպես, որ ինքը որոշի մի օր այդ պայմանին համաձայնվի ու սկսի, ասենք, շինարարություն անել։ Ըստ քաղաքաշինության նորմերի համապատասխան շին թույլտվությունը ստանալուց հետո պետությունը իրեն 3 տարի ժամանակ է տալիս, որ ինքը թեկուզ իր ձեռքով կառուցի իր բնակելի տունը։ Եթե չի կառուցում, ապա խզվում է հետ է վերցնում։ Բոլոր դեպքերում տնակի ապամոնտաժումը կարևոր պայման է։ Փոխհատուցում ստացած ընտանիքների տնակներն ապամոնտաժելու 6 ամսյա ժամկետը հաշվարկվում է հոկտեմբերի 14-ից։ 6 ամսից հետո քաղաքապետարանը կսպասի ևս 1 ամիս, և այն տնակները, որոնք չեն ապամոնտաժվել, արդեն քաղաքապետարանի միջնորդությամբ կքանդվեն։ Այս ընթացքում քաղաքապետարանն էլի հաշվառելու է և մինչև փետրվարի 10-ը տվյալները ներկայացնելու, թե քաղաքում քանի տնակ կա, դրանցից քանիսն են բնակեցված, քանիսը փակ դուռ։ Ի դեպ, ապամոնտաժման որոշումը վերաբերում է ոչ միայն փակ տնակներին, այլև տաղավարներին, կրպակներին, որոնք չունեն պայմանագրեր և համայնքային հողատարածքները ապօրինի են զբաղեցնում։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այսօր կդիտվի Լուսնի Լրիվ Խավարում, այս մասին տեղեկացնում է Բյուրականի աստղադիտարանը։ Նշվում է, որ այս անգամ երևույթը կարելի է տեսնել Ասիայից, Ավստրալիայից, Խաղաղ օվկիանոսից, Ամերիկաներից։ Հայաստանից հնարավոր չէ դիտել, քանի որ այդ ժամանակ այստեղ ցերեկ է։ Լուսնի Խավարումը տեղի է ունենում, երբ Լուսինը իր ուղեծրով շարժվելով երկրի շուրջ հայտնվում է արեգակի նկատմամբ երկրի հակադիր կողմում, և երկրի ստվերը ծածկում է այն։ Բյուրականի աստղադիտարանը տեղեկացնում է նաև, որ խավարման ժամանակ Լուսինը լուսավորված է լինում կարմրավուն լույսով, ինչը շատ գեղեցիկ տեսք է հաղորդում այդ երկնային մարմնին։ Խավարման կիսաստվերը կսկսվի Երևանի ժամանակով ժամը 12:02-ին և կավարտվի 17:56-ին։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։